Կործես հայրենակիցներ, ուրեմն ինչպես միշտ, ուրեմն չորեքշաբթի օր ժամը 7-ին Հայաստանի քրիստոնեա ժողովրդավարական գուսակցության կենտրոնական գրասենյակից բարում ենք մեր հաղորդումը, որ ստացել է Հայացք Երևանից անվանումը, եւ կարող եմ ասել, որ մեր քաղաքացիների կողմից բավականին հետաքրքրությամբ ընդունվել։ Սա հատուկ մի հաղորդում է, բացադրվել է ձեզ, որի նպատակն է համաշխարհային քաղաքական, ներքին քաղաքական, տնտեսական, հոգևոր, մշակութային իրադարձությունները ձեզ ներկայացնենք բացառապես Հայաստանի պետության պետական շահերի տեսակետից։ Դա ինչի ենք ընդգծում, ամեն ելույթից առաջ ես դա ասում եմ, որովհետև մենք սովոր ենք հարցերը քննել, ասենք, ազգային խնդիրների տեսակետից անտեսելով պետության հարցերը։ Մենք սովոր ենք քննել մեր եկեղեցու հարցերը անտեսելով, շրջանցելով պետությունը, ինչն էլ այսօր արտառոց վիճակ է բերել, որովհետև ուրեմն այս պարագայ կոնկրետ մի բան ասեմ, ասնենք առաջ։ Դեռևս ուրեմն քրիստոնեական պետական կրոն հրճակելու ժամանակներից հայ եկեղեցու եւ հայ պետականության հարցերը ընդմիշտ կարգավորվել է մեր երկու մեծ պետական եւ քաղաքական գործիչների կողմից։ Դրդապ Մեծի եւ Գրիգոր Լուսավորչի միջեւ հատուկ ըմբռնում է ժամանակին ձևավորվել, եւ դա ինչքան ես հիշում եմ, հանրագիտարաններում կա, հատուկ շրջաբերականով հաստատվել է նաեւ պետականության գերակայությունը եկեղեցու հանդեպ։ Եվ դա ընդունել է Գրիգոր Լուսավորիչը։ Դուք այսօր տեսնում եք, որ ըստ էության հեղափոխությունից հետո ինչ-ինչ հովերով տարված, ուրեմն նաև տասնյակ տարիներ իրենց արտոնյալ վիճակի մեջ դրած, իսկ վերջին ժամանակներս ուրեմն ռուսական կայսրության առաջի դեմքի կողմից հասկանալի չէ ինչու շքանշանի արժանացած խումբը, ուրեմն ես ասում եմ Պուտինի շքանշանակիր հոգևոր դասի որոշակի խումբ, այսօր ըստ էության ապստամբական վիճակում է պետականության դեմ։ Պատճառաբանությունները, մեկնաբանությունները հազարն են, որովհետև կարող են, եթե մենք դիմենք պատրվակներին, պատճառաբանություններին, կարող է մեկի բոյը մյուսից դուր չկա, մյուսի խոսքը մյուսից եւ այլն։ Եվ սրանք հակապետական գործնայություն են անում, որովհետև ոչ մեկին Հայաստանում թույլատրված չի, ըստ ուրեմն Տրթադ Մեծի եւ Գրիգոր Լուսավորչի միջև կնքած պետական եւ հոգեւոր դաշինքի, որտեղ պետությունը միանշանակ գերակայ է, իսկ հոգեւոր դասը սպասարկում է նրա ժողովրդի հոգեւոր ոլորտը եւ այլն։ Ուրեմն այսօր ըստ էության ապստամբական վիճակում են, չեն ընդունում մեր պետության գերակայություն, իշխանության գերակայությունը հոգևոր դասի որոշ խմբի առումով, գերատասելով օտար պետության նվաճողի ուրեմն բարեհաճ վերաբերմունքը իրենց անդեմ։ Անթույլատրելի է, կարծում եմ ժամանակին ես հարցը գլուցվել, որում ես մի բան պետք է ասել։ Այս գործելաձևը որոշակի ժամանակահատվածում այնպիսի մի խեղաթյուրված ընկալման է բերել հանրության մեջ, ոչ միայն Հայաստանում, այլ նաև Սփյուռքում, որ կարծես թե մենք չունենք կրթված բարեպաշտ, ուրեմն բարետես հագնված, նաև ճոխություններ շատ չսիրող հոգևոր դաս, միշտ իրականությունը բոլորովին այլ է։ Ես ձեզ կարող եմ ասել, դուք ևս կարող եք ճանաչում եք, ես հաստատ ճանաչում եմ, արքեպիսկոպոսներ, քահանաներ, նաև ուրեմն հոգևոր սպասարկության ոլորտ նախապատրաստվող քաղաքացիներ, որոնք ներդրված են Հայաստանի պետականությանը, եւ սրանք սպասարկում են հայ ժողովրդի հոգևոր պահանջները։ Տարօրինակ է, որ այս դասը
հանդուրժում է այնպիսի գործնեություն, ինչպիսին ուրեմն այսօրվա եղած վիճակն է, եւ ուրեմն Գրիգոր Լուսավորչի գահին բազմած մարդը կարող է եւ իրեն թույլ տալ լինել նախկին ռեժիմի, որը հակապետական էր, հակաժողովրդական էր, արդեն ակնհայտ ամեն ինչ, նրանց հետ եղբայրական հարաբերությունների մեջ անտեսելու պետականությունը։ Չեմ ուզում երկարացնեմ, բայց ասեմ, նորից հիշեցնում եմ, ըստ ուրեմն Տրթադ Մեծի եւ Գրիգոր Լուսավորչի, մեկը հայոց թագավոր, մյուսը կաթողիկոս, մեր ավակ, այսինքն քահանա, գլխավոր քահանա, երկուսի միջև գնքած դաշինքով Հայաստանի պետականության հիմքում դրել են պետականության եւ ուրեմն իշխանության քաղաքական գերակայությունը, ուրեմն հոգևոր իշխանության հանդեպ ուրիշ կերպ չի լինի, ուրիշ կերպ չի լինում, այդպես է Անգլիայում, այդպես է սրանց սիրած Ռուսաստանում, դուք պատկերացնում եք Կիրիլ Նապստամբի Պուտինի դեմ, պատկերացնում եք, հա, եւ հավաքվեն աշխարհի տարբեր ծայրերից ինչ որ հոգևոր պետեր, որոնց հոգևոր կյանքի հասնել ուրեմն շատ ուրեմն քննության ենթակա կարող են լինել, եւ Պուտինի եւ ռուսական պետության դեմ ելույթներ ունենան, իշխանության դեմ, պատկերացնում եք, հարցս այսպեսին ռետորական է։ Անդ որում ես նորից կրկնում եմ, որ բայց մենք ունենք հոգևոր սպասարկողների ոլորտում շատ բարեպաշտ, բարետես, շատ կրթված, զարգացած եւ Հայաստանի պետականության անվերջ նվիրված ուրեմն հոգևորականների հսկա մի բանակ, տարօրինակ է, որ այս հատվածը համդրժում է եղած վիճակը, բայց կարծում եմ բոլոր դեպքերում սա կապված է մեզ մոտ աշխարհակաղակական տեղաշարժերի մեջ պետությանը վնաս հասցնելու կամ հոգուտ տալու, հոգուտ ռուսական շահերի, ուրեմն սպասարկելու Հայաստանի շահեր դրական իմաստով։ Կարծում եմ մի օր այս հարցը կլուծվի, եւ ես այս հարցում քրիստոնյա ժողովրդավարական կուսակցությունը, որի ուրեմն քաղաքական փիլիսոփայության հենքը քրիստոնեական փիլիսոփայությունն է, եւ Հայաստանի մշակույթ քաղաքագրությունը բողոք եմ հայտնում իշխանություններին իրենց համդուժողականությամբ, մեր ժողովրդի հոգևոր կյանքը ինչ-ինչ միջոցներով չպարտադրելով սրանց կարգավորելու եւ այլն առումով։ Այս իմաստով խիստ ես դժգոհ եմ Հայաստանի իշխանությունների վերաբերմունքից, նա պիտի այս ոլորտում եւս, ինչպես բոլորներում մենք պահանջում ենք, կարգ ու կանոն հաստատի։ Եվ ամփոփեմ խոսքը, ինչպես Ռուսաստանում, Անգլիայում եւ այլուր, որտեղ ուզեք, չի կարող հոգևոր դասի պետը ավելին լինել, քան պետության ղեկավարն է, բացառված է, ինչպիսի ճամարտագություն, ինչպիսի հնարքեր բանեցնեն։ Կոնկրետ է Ռուսաստանը, ցարերը սրանց գլուխները վաղուց թրծրած կրնեին, եթե Ռուսաստանում իրիլները նույն բան անեին։ Այնտեսով շարժվենք առաջ, մեր պահանջն է, ուրեմն ես եւ այստեղ ցմահության եւ այլնի հարցերը երկրորդական, այսինքն իրավական կարգավիճակը երկրորդական նշանակություն ունի պետության անվտանգության, մանավանդ խառնակ ժամանակներում մեր ժողովրդի ճակատագրի հետ առնչվող հայցերում։ Կրկնում եմ, որ մենք ունենք լավագույն արքեպիսկոպոսներ, որոնք կարող են սպասարկել մեր ժողովրդին, քահանաներ եւ այլն, որոնք ձեր մեջ են, ձեզ հետ են եւ անսահմանորեն ներված են, ինչպես Քրիստոսի վարդապետության, այնպես էլ ուրեմն Հայաստանի պետականության ազգային շահերի։ Ես հարցը բերեք փակենք, եւ ուրիշ տեսակետ չի կարող լինել, չի կարող, հասկանում եք, եւ մենք այդպես էլ չիմացանք, թե մեր պետության խառնակ վիճակն առաջացնող Ռուսաստանի նախակահը պատերազմից հետո որ շնորհքի համար հայոց հայրապետին պարգևադրում է հատուկ շքանշանով, հակառակը, եթե դա կարել, նա պետք է հրաժարվեր դրանից, այնպես ինչպես դուք նկարը տեսել եք, չէ՞, Խրիմյան հայրիկի ուրեմն նկարը կա, երբ ցարի ուղարկած նամակը շպրտել է ուրեմն գորգի վրա, ոտը ստերության նրա նամակի վրա, ուրեմն մենք ունենք պատմության դասեր, եթե
պատմության դասեր անտեսել ոչ մեկ իրավունք չունի, ով որ աթոռը եւ ուզում է զբաղեցրած լինի, ուրեմն ուրիշ պետակ ուրիշ բավական բացատրություն չի կարող լինել։ Ուրեմն սա էսպես, հիմա ասենք առաջ, ինչու եմ ասում, որովհետեւ մենք մեր ձեր հետ միասին տեսնում ենք համաշխարհային քաղաքականության մեջ նոր դաժան ակցենտների իհայտ գալը։ Հայտնի է, որ Ուկրաինայում պայթեցվել է ուրեմն ջրամբար, հիդրոէլեկտրակայան։ Մենք ովքեր որ Հայաստանից դուրս չեն եկել մեր փոքր հանրապետությունից, պետք է իմանան, որ Ուկրաինան սովետական միության մասշտաբով, եթե Ռուսաստանը հանեն կողքի դնենք, ընդ որում նրա զարգացած կենտրոնական եվրոպական հատվածը Ուրալյան, պիտի իմանաք, որ ԽՍՀՄ-ի խոշորագույն մեքենաշինական գիտարդյունաբերական համալիրով հանրապետություններ, որը իրեն հավասարը չուներ, եթե մենք նկատ ունենք ամբողջական ՌՍՎՍ-ը, որ կար, նույնիսկ ՌՍՎՍ-ը նրան հավանժեք չէր։ Հիմա այս երկրում ոչ միայն դաժան պատերազմ է գնում, այլ նաև արդեն տեխնոգեն և էկոլոգիական զենքի փորձարման արդեն փաստեր կան։ Ես ճիշտ ասած, ինչպես դուք, վստահ չեմ կարող հաստատել, թե ով է պայթեցրել, բայց ինքնին Տրան Բանչյունը պիտի հուշի, թե ով է պայթեցրել, ինձ մի պահ հիշեցրեց ուրեմն Սպիտակի երկրաշարժը, և մինչև հիմա նրա երկրաշարժի բնական և արհեստական լինելու փաստը ուրեմն մինչև հիմա կասկածների հարց ունի, որովհետև և այլը, մի խոսքով իր արժումների իմաստով հիշեցրեց այդ եղեռնական օրերը, և մեր հանրապետության 1/3-ից ավելին շարքից դուրս եկավ, ինչպես ծավալով, այնպես էլ են հզոր մեքենաշինական արդյունաբերական Հայաստանի և բավականին բարեկեցիկ ազգաբնակչության ապրող ժողովրդին։ Ինչ եմ ուզում ասել, սրանք մեզ բաներ են հուշում, հուշում են բաներ, որոնք կապված են մեր պետականության գոյության հետ և մեր պետականության ժողովրդի, եթե գուզեք, համաշխարհային անվտանգության հետ։ Սա նշանակում է, որ մենք ունենք իշխանությանը պահանջ, որն է դա, առավելագույնս կազմակերպված վիճակի հասցնել Հայաստանի Հանրապետությունը որպես պետություն և կառավարության օպերատիվ աշխատանքն ենք պահանջում, որովհետև հիշեցեք, մենք կարող ենք լինել 100 միլիոն, կարող ենք լինել 50 միլիոն, տվյալ պարագայում ինչքան ենք Հանրապետությունում, թե դուք յուրաքանչյուրը կարող եք ենթադրել, բայց մեր քանակի կրճատվածությունը հզորության իմաստով կարող է փոխարինվել միայն և բացառապես պետության արդյունավետ աշխատանքով։ Ուրեմն դա պիտի հասկանա յուրաքանչյուր հայ քաղաքացի, հայ մարդ, պաշտոնյա, նույնիսկ ռուսական շպիոն, իմանալով, որ այդ երկիրը գնում է անկում և այդ խելագարության պահերին ամեն ինչ կարող է անել։ Դուք հիշում եք Շպրեի պատկը ֆիլմերում կա, ինչպես Հիտլերը բունկերում ժամանակին, որպեսի կանգնեցնի սովետական բանակի հարձակումները, կամ իր լեշը կարողանա մի 10 օր էլ ապրեցնել տալ ավելի, ամբողջ այդ ջուրը, գետերը, օդերը լցրեց գերմանացիների, այսպես ասած, գրբանը, սա հասկացեք։ Եվ ինչու համար եմ ասում, մենք պիտի իմանանք, որ այս պարագայում մեզ կարող է օգնել բացառապես Հայաստանի պետականության կազմակերպվածության մակարդակի բարձրացումը մեր և երկրի որպես պետություն զարգացումը։ Եվ երրորդը, այդպիսի վիճակ մենք կարող ենք ունենալ, եթե մեր պետության անկախությունը ամեն օր ավելի ու ավելի շատ կմեծանա, դա նշանակում է, որ անկախ Հայաստանը, նրա իշխանությունները պարտավոր են ոտի տակ դնել 5-րդ Չարասյան գլուխը, որովհետև դժբախտաբար սովետական տարածքի մեջ ըստ էության վատ իմաստով ռուսականությամբ ամենամեծ տառապանքը երևի թե Հայաստանում է։ Ես կարող եմ ասել, իհարկե մի քիչ իրոնիայով, այսօր Հայաստանում շատ ավելի նորալյալ հայերի մեջ ռուսականություն կա, քան ռուսների մեջ իրենք են։ Դուք դրա ապացույցն է
այն գիտակից մասսայի երկրից արտադախտին, ինչը տեղի ունենում Ռուսաստանում։ Հիմա ինչի համար եմ սա ասում։ Ասում եմ, որովհետև վտանգները մեծանում են, աշխարհաքաղաքական ցնցումները, որոնք ռազմատեխնիկական, տեխնոգեն, էկոլոգիական եւ այլ ցնցումների են վերածում, մեզնից պահանջ է ներկայացնում, այս գործոնները պահանջում են կազմակերպվածության մակարդակը հասցնել առավելագույնի։ Այսպես ասեմ, հա, պայմանական։ Մենք պարտավոր ենք յուրաքանչյուրս եւ պետությունն ամբողջապես քիչ շատ գերմանացու նման լինենք, անգլիացու, ամերիկացու նման, օրենքի, կարգաբանության եւ այլի հարցով։ Եվ Հայաստանում պիտի բացառապես իշխի իրավունքը, որից բացառապես կարող է բխել միայն օրենքը եւ այլն եւ այլն։ Դրա համար, ուրեմն, առաջինը մենք պիտի լինենք այդպիսին, երկրորդը մենք աշխարհով մեկ պահանջ ներկայացնենք իշխանություններից իշխանության որակի լավացման համար։ Եվ այստեղ ոչ մի փաստ չի այն, որ պատերազմից նոր ենք դուրս եկել, որ մենք թուլացել ենք, իհարկե թուլացել ենք, եւ օրոտախոսությունը հայկական հին ավանդույթով, այդպեսի մենք հապտություն ենք ունեցել։ Եթե դուք մեր մեծերին Կարթագու շատիր, ասում էին՝ «Վայ, հայկական օրոտախոսությունը»։ Այդպիսի օրոտախոսություն այսօր լծված է եթերով, մեծախոսություն եւ այլն։ Ուրեմն այս բացասական հատկանիշները մենք պարտավոր ենք հաղթարելու եւ ասեմ այսպես նորից, հա, մի քիչ գերմանացու նման լինելու, որպեսզի մեր պոտենցիալ ուժը մեծանա, մի քիչ ամերիկացու նման լինենք, որպեսզի նախաձեռնությունը մեծանա, մի քիչ, բայց որպեսզի սրանք բոլորը չլինեն, մենք պարտավոր ենք հիշելու մեր հին աստվածներին, մեր հավատը, մեր պատկերը եւ Հայաստանի հին պետականության հազարամյակների պատմությունը, որ ունեցել ենք, պետականություն առանց որի, ուրեմն, շահերի սպասարկման մեծավոր միջին արևելքում ոչ խաղաղություն կարող էր լինել, ոչ էլ պատերազմ։ Ուզում եմ ասել, որ իմ ասածը հետևյալին է հանգում. սկսում ենք պետականության եւ պետության շահերի սպասարկում առաջին պլան մղել, ուրեմն վերջացնում ենք նույն պլանով, ուրեմն առաջ մղումով, հիշելով նաեւ, որ մեզ համար ժողովրդավարությունը կամ դեմոկրատիան ոչ թե կարկախոս է, որպեսի սրան նրան դուր կանք, այլ երկրի ներքին կյանքի կազմակերպման անհրաժեշտ թթվածին է։ Բայց հիշեցնեմ ձեզ, որ դեմոկրատիան անարխիայի հետ որևէ առնչություն չունի։ Ժողովրդավարության թուլացումը բերում է անարխիայի, ժողովրդավարության հետ խաղանելը բերում է ոստիկանության հանդեպ ոտնցկությունների։ Եվ ինչը մենք տեսնում ենք, եւ արդարացումների, իհարկե արդարացումների խնդիրը իրենց կաշին փրկելն է, եւ պետությունը թուլացնելը, որպեսզի Ռուսաստանը շատ ավելի մեծ կարողանա միջամտություն ցույց տալ Հայաստանի ներքին կյանքին, որպեսզի, ուրեմն, սխալ չեմ ասել, դուք նայեք Անգլիան, հիշեք Ֆրանսիան, դիտեք ովքեր որ ապրում են դրսում կամ եղել են, դիտեք, ուրեմն, Միացյալ Նահանգները, մի մետրից, երկու մետրից որը մեկը, եթե փորձի, ուրեմն, մոտենալ Իսրայելը տեսեք, ոստիկանին եւ քաշ քշեք, գանգին կստանա, եւ որևէ մեկը չի կարողանա ռիսկ անել, պաշտպանել օրինազանցի, ուրիշ կերպ էլ էլ մեր խառնակ ժամանակներում, մեր այն կյանքը, որ առաջացել է պատերազմից հետո, կարգավորել հնարավոր չի, բայց այդ բոլորը պիտի կատարվի օրենքի շրջանակներում, եւ ամեն մի տխմար չպիտի օրենք մեկնաբանի եւ չպիտի բարոյականություն սովորեցնի ըստ իր հասկացածի եւ ըստ պատկերի։ Ուրեմն պետական ապարատը պիտի աշխատի, իհարկե, լավ քարոշչական աշխատանքով, բացատրական աշխատանքով, յուրաքանչյուրի համար, այո, ոստիկանին կպնողը պիտի գանկին ստանա, կներեք, ինչու, որովհետև մեր երկիրը կարող է գնալ քաոսի ճանապարհով, եւ այդ պայմաններում, երբ որ օտար ուժը շատ շարգրգիր է Հայաստանում քաոսը շարունակելու եւ նրա սպասարկու անձնակազմը ուղղին չտալով, չհասկանալով, որ
այդ խառնագիչ երկիրը ինքը հանգում է գնում, ապական կապել այդ վիճակի հետ իհարկե հանցագործություն է։ Ուրեմն մենք ունենք մեր պետական ազգային շահը, եւ այդ ազգային պետական շահը մենք պետականորեն դիկազմագերպենք եւ յուրաքանչյուրս փորձենք ենթարկվել օրենքի պահանջին, իսկ օրենքի կիրառողը պետք է հասկանա, որ այդ օրենքը պիտի բխի իրավունքից բացառապես եւ ուրիշ ոչ մի կերպ։ Եվ ժողովրդավարության ավազանի մեջ, այդ լողավազանի մեջ, հասկանում եք ինչ կա։ Եվ այդ պայմաններում կարծում եմ, որ մենք այս խառնակ ժամանակներում կշարժվենք առաջ։ Հիմա պարզ է, որ Հայաստանը ներքին առումով ճիշտ է կայունություն ձեռք է բերել, և շնորհակալություն հայ ժողովրդի բազմությանը, որը գող, դժգող և այլն այս 2-3 տարին համառորեն երկիրը պահում է կայուն, իտես թշնամու, իտես ներքին ոսոխի, որը փորձում է Ռուսաստանի շահերը ռեալիզացնել, երկիրը տանել անհատություն, որովհետև ուրիշ բան է, եթե Ռուսաստանը գոնե վերեր կունենար, այդ երկիրը դուք տեսնում եք ուր է գնում, ինչ է անում։ Հիմա հարցը տեսեք ինչ կա, խնդիրը որպեսի հասկանանք ինչ է կատարվում մեզ հետ, պետք է ասեմ հետևյալ, այսօրվա այն քաղաքական կուրսը, որ Հայաստանի իշխանությունը փորձում է իրականացնել և իրականացնում է, չափազանց ճիշտ է, չափազանց ազգային տեսակետից ընդունելի է, և սպասարկում է Հայաստանի Հանրապետության և նրա առաջին ներքին քաղաքացիների և աշխարհասփյուռ հայության շահերը, որոնք պետականության շահերի հետ համահունչ են, որտեղ սփյուռքային չի, որ ամեն ինչով մեզ հետ համաձայն է կամ համաձայն կարող է լինել, և այդպես էլ կա, բայց սա մեծամասնությունը չի։ Հիմա միտքս պարզեմ ինչ է, այո ճիշտ է, բայց այս պայմաններում ինչու ես հիշատակեցի են պորոտախոսությունը, իհարկե եթե մենք պիտի շարունակենք պորոտախոսությունը, երկրի տարածքը ընդամենը 30,000 է, այդքան չկա, իմացեք, իհարկե ուրեմն մենք կուզենանք Տիգրան Մեծի կայսրությունը, բայց մեզ մեր ոսող բարեկամների և թշնամիների միջոցով և ներքին կողոպտիչի, որը կողոպտեց բանակը 30 տարի, քայքայեց պետականության կայացման հնարավորությունը 30-40 տարի, բնական է, որ այս պետական ապարատով, այս հնարավորություններով մենք այդ չենք կարող անել, բայց պահանջներ կարող ենք անել, և քաղաքական միտքը դնենք, այսպես ասած, երևակայության ֆոնի վրա և պահանջենք շատ բաներ։ Հիմա ինչ եմ ուզում ասել, ուզում եմ ասել, որ ունենք գլխավոր երկու խնդիր, մեկ Արցախի հարցն է, բնական է, և շրջափակված վիճակը, որի շրջափակումը առաջացրել է Կրմը, և ոչ մի Ալիևի վիճակի չի Հայաստանու Հանրապետության գոյության կողքին, Սփյուռքի գոյության կողքին, ուրեմն Արցախի հայությանը պահել պատանտի վիճակում, շրջափակված վիճակում, դա առաջացրել է Մոսկվան, դա առաջացրել է Լավրովի պլանով, շարունակվում է Լավրովի պլանի գործատրումը, բայց մենք այստեղ ինչու նրա վերջնական ավարտը չենք տեսնում այդ բոլորի, որովհետև Մոսկվան ինքը օրորի թուլանում է, տեսեք ինչ է լինում, ըստ էության մեծ հաշվով Ռուսաստանի բանակը, Ուկրաինայի բանակյանը արդեն պարտված է, ես չեմ զարմանա, որ առաջիկայում Ռուսաստանում լինեն ջրհեղեղներ, քաղաքականի մասին է խոսքը, որովհետև այդ իմաստով ջրհեղեղ իրենք լավ գիտեն առաջացնելը, ուրեմն կարող է և հեղաշրջում լինել, մեկին փոխարինեն մյուսով, և ես օրինակ չեմ կարող պնդել, որ Զատուլինի ելույթը, որը նույն իմպերիալիստն է, ինչպիսին Կրեմլի ամեն մի տիրակալ, արդեն քաղաքականի տեսքով ԿԳԲ-ի ծերու և այլն, ուրեմն իշմար, ինչպես ասում եք, մեսիջ կամ պատկերի փոխանցում է արևմուտքին, որ եկեք ինձ փոխարինեք սրանով, բայց դուք գիտեք, որ նա այն նույն Հայաստանի և Ուկրաինայի և մնացած պետությունների թշնամին է, ինչպիսին եղել է, սրանցից ոչ մեկը օտար ժողովուրդների, որոնք օտար են նվաժված իրենց տեսքով, հանրապետությունների անկախություն չեն ուզում, լավից վատը, ոչ մեկը, հասկանում եք, ոչ մի Զատուլին, իմիջալոց
դուք գիտեք, որ սրամուտքը Հայաստանում արգելված է, որովհետև նա հայկական ընդհատակը կազմակերպում էր տալիս անմիջականորեն այդ Լազարևյան դպրոց կոչվածով ընթերցում եւ այլն Հայաստանի պետության դեմ, ինչ եմ ուզում ասել, մենք պիտի մեր ազգային շարժը լավ հասկանանք եւ շարժվենք առաջ, անկում ունեցող Ռուսաստանի հարցերի ներքին կարգավորում իրենց հարցն է, մեր խնդիրը մեզ հետ է մեր հարցն է։ Ուրեմն սա հիմա այսպես, ինչու եմ ասում մեր քաղաքականությունը ճիշտ է, որ բայց պիտի հաշվի առնենք, որ երկիրը ունեցել է պատերազմ, որտեղ Ռուսաստան Ադրբեջանի ձեռքով եւ իր ներքին դաշնակիցներով փորձել է Հայաստանի բանակ ամբողջովին ջախջախել, որը մասամբ արել է, մասամբ չի կարողացել, եւ այդ բանակը կա, եւ մենք սոտկում տեսանք, որ բանակը մեջքը շտկում է, բայց մեր գեներալներից ովքեր իսկական մեր գեներալներն են, ռուսական տաղտի ծառայությունները տապճուն են, ուրեմն մենք ունենք պահանջ շատ արագ բանակի վերադառնումը գլուխ բերել, շատ արագ քաղաքական ղեկավարությունից դեմբերն արագացնել, տեսնում եք ջրհեղեղները մեծանում են, նույնիսկ ուրեմն տեխնոգեն զենք է կիրառվում, հիմա ով ինչ ձեր հարցն է, ամեն մեկը մտածեք ինչպես, այսինքն ուրեմն բանակը տա, բանակը պիտի կարողանա շատ ավելի արագ զինվել եւ երևի թե հակագործողություններ անի, որովհետեւ Ադրբեջանն ակնհայտորեն ուրեմն այդ պատերազմից հետո գրաված հայկական տարածքները Հայաստանի Հանրապետության սառեցման գործընթացի է տանում, մոռանանք, այնպես ինչպես նայեցեք Պաղեստինում է տասնյակ տարիներ վիճենք, բայց գրաված տարածքը մնա Իսրայելի տիրույթի տակ եւ այլն, ուրեմն սա ակնհայտ երևում է, բանակը սրան պատասխանելու խնդիր ունի, մեկ, եւ երկրորդը իրականում Ադրբեջանի բանակի պոտենցիալի գնահատման խնդիր ունի, իսկապես այդպիսի բանակ կա թե չէ, որովհետեւ ես կարող եմ բնտեմ, որ 44 օրյա պատերազմից ընթացքում Ադրբեջանի բանակ առնական է եղել, ճիշտ է, մենք պարտվել ենք եւ պարտվել ենք մեր ճարպակալազների մեղքով եւ քաղաքական ղեկավարության նախորդ շրջանի տհասության պատճառով, հանցագործության պատճառով, բայց Ադրբեջանի բանակ ինք առնական է եղել, ուրեմն այս բոլորի գնահատականը ճիշտը պիտի լինի եւ իմ կարծիքով անկախ Հայաստանի քաղաքական ղեկավարության քաղաքական մամերներից քաղաքական խնդիրներ լուծելուց բանակը պատրաստ պետք է լինի տարածքները հետ բերելու, այլապես դրա սառեցման գործընթաց է գնում եւ կարեւորը ստրատեգիկական նշանակությամբ բարձունքները պիտի հետ վերադարձվեն, ինչ ուզում եք արեք, Հայաստանը խաղաղության, եթե պայմանագրի գնալու է, խաղաղության պայմանագրից հետո չպետք լինի ամենաաննպաստ վիճակում ռազմավարական, այսօր այս բոլորը արդյունք է 1921 թվականին մեր երկրին բոլշևիկների բերած, հայ բոլշևիկների աղետից հետո եւ ամեն տեղ ամեն ինչում մենք աննպաստ վիճակներում ենք, հասկանում եք ոնց է, ուրեմն սա այս հարցն է եւ բանակ պետի շտապ, քաղաքական ղեկավարություն եւ այլն եւ այլն, ուրեմն այս հարցերը պիտի լուծվեն, որովհետեւ դուք տեսնում եք, որ ոչ միայն ջրհեղեղը նոյան ջրհեղեղներ կամ աստվածաշնչյան պատկերը, որ գիտեիք, Ուկրաինայում ուղղակի ջրհեղեղ են կազմակերպում, հասկանում եք ոնց է, կրկնեմ նորից, որ նույն ուժերը կարող են Հայաստանում անել շատ բաներ, երբ լավ կդիմակայենք եւ դա չի լինի, երբ կլինենք ուժեր եւ կազմակերպված պետություն, ուրիշ ոչ մի կերպ, ուրեմն դրա համար մեզ մոտ պիտի լինի պետականության պաշտամունք, իշխանության կայունություն, իշխանության դինամիկ կազմակերպվածություն եւ ժողովրդավարության անսահման զարգացում, դեմոկրատիայի անսահման զարգացում, որը նաեւ դեմոկրատիան պահանջում է օրենքների գործադրություն անպայմանորեն, պարզապես օրենքը պետք է բխի ուրեմն իրավունքից, իսկ իրավապահ մարմինները պետք է աշխատեն ժամացույցի մեխանիզմի ուրեմն կարգապահությամբ իրենց լիազորություններ շրջանակներում եւ ամենտեղ չսպասեն վերևի հրամանին, որ իրենք կարգ ու կանոն հաստատեն, նաեւ Երևանում ճանապարհային երթևեկության կանոն, ուրեմն վիճակը պիտի լավացվի անպայմանորեն, այդ դուք գիտեք մեր ճանապարհները կերել են, իրենց բուտկեքը դրել են պողոտաների մեջտեղ եւ այլն,
հավաքային իշխանությունները մեր մեկ-մեկ ստուգեն Երևանի ճանապարհները, Պողոտաները, որտեղ են ներս մտել, գլխներին տալով պիտի մաքրեն եւ օրենքը չպիտի մեջտեղ բերեն։ Գիտեք, ուրեմն եթե կա մասնավոր սեփականության իրավունք, մեզ համար պետական սեփականության եւ պետական իրավունքը գերակա է բոլոր առումներով։ Ցեղասպանություն տեսած ժողովուրդը չի կարող շարունակել նույն տխմարությունները կրկնել մեզ 30-40 տարի, որ սա սեղասեփականությունն է։ Որոշում կայացրեք, հետ վերցրեք, ոչ մի բան չկա, պրոբլեմ, որտեղ դրանից ոչ մեկը հորից ժառանգություն ոչինչ չի ստացել, բացի մի բան, ես գիտեմ, որ հայ կագեբեշնիկների, զավակների, մի զգալի մասը կագեբեշնիկ է դարել, այսա ժառանգություն են ստացել, ուրիշ ժառանգություն Հայաստանում չկա, օրենքով կարգավորեք այդ բոլորը։ Հիմա ես ինչ եմ ուզում ասել, ընդ որում խոսելու բանը, որտեղ տակնապի զգացում կա մարդկանց մեջ, լավ ինչ է լինելու, այսպես քաշտանք, թե կարգավորենք մեր կյանքը։ Ես ասեցի, քաղաքական կուրսը մեր կուսակցության գնահատականով ճիշտ է ընտրված, այդ իսկ պատճառով օգնում ենք, մեր հնարավորություններով կանգնած ենք եւ առն եւ առն, եւ գտնում ենք, որ Հայաստանում կայունություն աշխարհում մեկ հայեր լսեք, կայունությունը ամենակարևոր խնդիրն է, ոսոխի հիմնական նպատակը երկրում ներքին կայունությունը վերցնելն է, ինչը որ բարբերաբար փորձում են, չի ստացվում, հասկանում եք ոնց է, սա մեր նվաճումն է։ Ես կարծում եմ, եթե մենք այդ ճանապարհով գնանք, հաջողություններ կունենանք։ Հիմա Արցախի հարցի կապակցությամբ մենք պետք է երկու ճշտերտում ունենանք, որն է տա, շրջափակումը պիտի վերացվի և ռուսական խաղապակ կոնտինգենտը պիտի փոխարինվի միջազգային խաղապակ կոնտինգենտով, այլ պայմանորեն, անպայմանորեն, Ռուսաստանը երբեք ձեզ չի թողելու հանգիստ, ոչ էլ Ադրբեջանին է թողելու, անընդհատ կոնֆլիկտ և սպառնալիք է առաջացնելու, եթե գիտեք ռուսական քաղաքականության հիմնական սկզբունքն է, այդ առաջինը տա, և երկրորդը, այո, համառորեն Արցախի իշխանությունները Հայաստանի հետ համագործակցաբար պետք է կարողանան դառնան իրենք Ադրբեջանի հետ բանակցող կողմ, անպայմանորեն, անպայմանորեն իրենք պետք է Բաքվի Ստեփանակերտ երկխոսությունը կարողանան կազմակերպել, ուրիշ ոչ մի կերպ։ Հակառակ պարագայում Հայաստանը ներքին պատերազմի հետ ներքաշման ցանկացած փորձ հիմա դավաճանություն է, և Հայաստանը չպիտի և չի կարողանա անլավ պատերազմի մեջ մտնել հազար մի հարցերով, բայց բանակի զորացումը անհետաձգելի գործ է։ Ասելիքիս իմաստը, ինչու եմ ասում ճիշտ է, այո, փոխվում է ուժերի հարաբերակցությունը, փոխվում է բալանսը, հավասարակշռությունը, փոխվում են նաև պատկերացումներ և ազգային շահերի ուրեմն ընկալումները, մնում է մեկը, հաջորդի շահը և պետության շահը գերակա է բոլորի շահերից, մնացածը ենթակա է ես բոլորին։ Դուք գիտեք, որ ուրեմն ժամանակին մինչև հիմա անհասկանելի է, թե չէ, Քոչարյան Ռոբերտ և ես ուրեմն Արկոզ նախարարիա Վարդան Ոսկանյան կոչվածը ժամանակին ինչու Արցախը դուրս բերեցին բանակցությունների սեղանից, և ուրեմն իբրև թե որպես Ղարաբաղցի հարցը ուրեմն ծագումնաբանությունով հարցի լուծվում, որտեղից ուզում եք եղեք և այլն, նախակա կամ ինչ, ուրեմն ինչն է հարցը, այո, այ համառորեն պիտի տանեմ քաղաքական այն կուրսը, որը ենթադրում է երկխոսություն Ստեփանակերտ Բաքու, սա ուրեմն երկրորդ մասն է, առաջինը խաղապա միջազգային ուժեր, և ուրեմն անպայմանորեն այդ երկխոսություն, որը ինչ է ստացում, ստացում Արցախը վերածում է քաղաքական սուբյեկտի, այս գործը պիտի արվի և անխուսափելիորեն։ Հիմա դա ես ենթադրում եմ, որ Արցախում շատ դիմադրողականություն ունի, ինքնի սխալ է, ուրեմն եթե դուք չեք կարող դա այդ գործն անեք, նորից կգնեմ, Արցախի ազատագրական պայքարում պատերազմեջ մեծ ծառայություն ունեցող Սամվել Բաբայանին մեջտեղ բերեք, ինչու եք անընդհատ լռում, հիմա Ալիևից եք շատ վախենում, թե Սամվել Բաբայանից, ի՞նչն է խնդիրը։
մենք պիտի գնանք այս ճանապարհով։ Հիմա այս մասը իսկ Հայաստանի Հանրապետությունը պետք է այդ հարցերը լուծի ինքը իրենով եւ այլն։ Հիմա ծագումնաբանությունից մի բան ասեմ, երևի որպեսզի չստացվի, որ հերթական անգամ ինչ որ մեկը եկել է, ինչ որ մի խնդիր է եղել եւ այլն եւ այլն։ Ուրեմն երբ է առաջացել Արցախի պրոբլեմը։ Արցախի պրոբլեմն առաջացել է 1920 թվականի ապրիլ-մայիսի, կոնկրետ մայիսի շրջանում։ Դուք գիտեք, որ 19 թվականին ընդհարումներ են եղել Ադրբեջանի թուրքական պետությունը, որը այն ժամանակ մահմետական ազգաբնակչության պետություն էր ըստ էության, այնքան էլ հասկանալի չէր դա թուրքական է, բասկական է, թե ինչ է։ Ուրեմն այս պետությունը ոտի կանգնելով, որը սովետականացավ 28-ին, ուրեմն ապրիլի, այս պետությունը Ռուսաստանը սրա միջոցով սկսեց Հայաստանում կազմակերպել քաշդաժություններ։ Ուրեմն այդ շրջանում, երբ որ Արցախի ոչ միայն Լեռնային Ղարաբաղի, Արցախի վերաբերյալ վեճ կար, ադրբեջանցի 95-6%-անոց հայկական տարածքի վերաբերյալ հայտ էին ներկայացրել, եւ այս պայմաններում Հայաստանի Հանրապետության կառավարությունը, ու շատին լսեք, 1920 թվականի ապրիլ-մայիսին կազմակերպել էր մի զորաբանակ, դիվիզիա, գունդ, չգիտեմ, այն ժամանակ գնդերն էին կառուցվածքի իմաստով շատ, այսպես ասած, օպտիմալ, պատրաստել էր մի զորաբանակ, որը պետք է մտներ Արցախ եւ հարցը փակեն ընդմիշտ։ Ուրեմն տեսեք ինչ կատարվեց, եւ ահա այստեղ Հայաստանի եւ հաջորդի հանդեպ, հատկապես Արցախայության հանդեպ Մոսկվայից կազմակերպված առաջին դավադրությունը եղավ, որն էր դա քաղաքական իմաստով։ Ուրեմն այդ զորաբանակը պետք է մտներ եւ հարցը փակեր, եւ որը մեկը չէր կարող ուրիշ կերպ հարցը լուծել։ Բայց այդ օրերին Հայաստանը, երբ որ հզորացել էր, զինվում էր անգլիական զենքով, ստանում էր Միացյալ Նահանգների սննդի հապուստեղենի որոշակի պաշար եւ այդ եւ այլն, որոշակի զենքի քանակ քիչ իմաստով, բայց տրամադրում էր նաեւ Ֆրանսիան, Իտալիան եւ այլն, բայց հիմնական անգլիական զենքներ, որ ստանում էր Հայաստանի բանակը, առաջին սկսել էր ստանալ, ուրեմն Սևրում, Փարիզում գնում էին Հայաստանի Սևրի դաշնակիր, որ ասում է բանակցություններ խաղաղության երբ գտնելու, Հայաստանն ընդարձակելու եւ այն վերաբերյալ, եւ ժողովուրդներ բարեկեցիկ էր բավականին, կարողացել էր 18-19 թվականի սովը ամերիկացիների մատակարարման սննդի եւ այն առումով հաղթահարել։ Եվ այսպես մայիսի 1-ին 20 թվականի Երևանում եւ Հանրապետության առաջին Հանրապետության տարբեր քաղաքներում կազմակերպում են ժողովրդական տոնախմբություններ։ Ուրեմն Սարեղամիշում, Կարսում, Ալեքսանդրապոլում, Նոր Բայազետում, որ այսօրվա Գավառն է, եւ այսպես զանազան ինչ է, ուրեմն ինչ է լինում։ Ժողովուրդը դուրս է գալիս մայիսյան տոն աշխատավորության որպես ուրեմն տոն, իսկ այդ ժամանակ կառավարող կուսակցությունը դաշնակցություններ, որ այն ժամանակ սոցիալիստական էր, այսօր չգիտեմ ինչ է, դուք ինքներդ որոշեք, ուրեմն կազմակերպում են տոնախմբություններ, մարդիկ ուրախանում են եւ այլն։ Եվ ահա Երևանում գլխավոր տոնակատարության ժամանակ, ինչքան ես գիտեմ կամ հիշում եմ, կառավարությունը իր անձնակազմով մտել էր ժողովրդի մեջ, մի խոսով հայկական ուրախություն էր, չեմ ասում քեֆ, որովհետև ցեղասպանություն եւ այն քեֆի ժամանակներ չէր։ Եվ ահա ժամանակ կառավարության կազմակերպած միջոցառման ժամանակ մի երկու տականք, մի 4-5 բոլշևիկ սոցիալիստական հեղափոխության լոզունգներով բոլշևիկան մեջտեղ են ընկնում եւ հարամանում, մխտրում այդ օրվա իրադարձությունները։ Իսկ զորքի մեջ եղած բոլշևիկ խլիակները, Ռուսաստանի շպիոնները եւ ռուսական հոգեբան ռուսաստաննան մեռնողների մի բան խժդժություններ են կազմակերպում, ուրեմն նայեցեք Սարեղամիշում, դա մեր քաղաքներ, Կարսի ամրոցում տեսեք, ուրեմն Նոր Բայազետում
Եվ Ղարաքիվիսային գլխավորը, թուրքական հարձակման հիմնական ուղղությունը, նայեցեք, հայ բոլշևիկներն են անում, Մոսկվայի թերադրանքով, ուրեմն 20-ամիս կարս, Ղարաքիվիսա գծով, հետո այդ ճանապարհով, ուրեմն Հայաստանի վրա հարձակվեց թուրքական բանակաշնանը Ղարաբեկիրի ղեկավարությամբ, եւ այսպես Հայաստանի նվաճումը սկսվեց նաեւ Ղազախով, նորից նույն գծով. Հիմա ինչ եմ ուզում ասել, հիմնական ընդվզումը եղավ Ալեքսանդրապոլի կայազորը, ինչ որ է, եւ այսպես կառավարությունը ստիպված էր, ուրեմն այդ զորաբանակը, որ պետք է Արցախ մտներ եւ հարցը կարգավորեր, վերջացներ այսօրվա վեճը, ուրեմն ստիպված կառավարությունը զորքը օգտագործեց խժդժությունները բոլշևիկյան ուրեմն զսպելու համար. Այսօրվա հետ նմանություն տեսնում եք էջ, չի երևում էջ որևէ բան, ես հայտականքը չի թողում, դարերով Հայաստանում ստրուկը, օտարահպատակը, ուղերից անջատվածը իհարկե շահառուն նաև, չեն թողում անկախ պետականություն կայացումը, եւ ստիպված այդ զորքը չմտավ Արցախ, չեղավ այն ինչ որ պիտի լիներ, եւ մենք ունեցանք Ղարաբաղի խնդիր, ուրեմն ձեզ հիշեցնեմ խոսքը փակելով հետեւյալով. Ռուսաստանի այդ օրերի Լենինի կառավարության մեջ արտգործ նախարար Լավրովը, այսպես ասենք, ժողովրդական կոմիսար Չիչերինը նամակ ունի գրած Ստուկետի մասազները 20 թվականի ուրեմն հունիսի 29-ին, պատասխան Նարիմանով եւ այլ հեքիաթների մեջ չեմ մտնում, նա բացադրում է Ռուսաստանի քաղաքականությունը Հայաստան-Ադրբեջան փոխհարաբերության մեջ, որ նորածին մի պետություն անհասկանալի կազմավորումով, թուրքական, պարսկական, մահմետական, ինչ, հայկական, որտեղ կենտրոնական Ադրբեջանում ահռելի քանակությամբ ժամանակ հայեր էին ապրում, Շամխորում, Եվանն, Ղազախ, Գանձակ, Բաքու, Եվանն. Հիմա այս կազմավորված դոնդողը, անհասկանալի միավորումը օգտագործվելով Եվանն, ուրեմն Նարիմանենի բողոքի ինքի վրա Լենինին, Չիչերինը բան է բացադրում. Չիչերինը, Ռուսաստանի արտգործ նախարարը նամակ ունի գրած, կրկնեմ, հունիսի 29-ին, նամակի մեջ ինչ ասում, ասում է, որ Ղարաբաղը, որ հայկականը, ոչ մի կասկած չկա, ասմով է վիճում, բայց այսօր Պուտինը վիճում է, Զատուլինը վիճում է, մյուսները վիճում են, հասկանում եք ոնց է, ահա այսպես, վեճ չկա ասում է, բայց որ դա մենք իրենց հոր կրպանում է, մենք պիտի տանք Ղարաբաղ, ասում է, հայերի սխալ կան Լենինին, ամեն կույսն է ասում, ոնց կարող ենք տալ, որովհետև ասում է, ադրբեջանցիների ազգային զգացմունք, այդ ազգը չկա, բայց այդ ազգային զգացմունքը կվիրավորենք, ասում է, պատկերացնում եք, այսօր նույնը չեն ասում Զախարովաները, այն էկոլոգները, որ ճամփեն փակել են, մենք ոչ չենք կարող այդ կներեք այդ ադրբեջանցի փողոց կանգնողներին դուրս անենք, զգացմունքները ուրեմն կվիրավորենք, իսկ Բուչայում, եթե բռնաբարության դեպքեր էին լինում Զանգվածայում, այդ ժամանակ իրենք այսքան քաղաքավարի չեն, ռուսների մասին է խոսքը, հիմա երկրորդ մասով, ասում է, բայց այդ Ղարաբաղը նաև չեն կարող Ադրբեջանին տալ, դա այդ կնի, որ անարդար է, որտև հայերից վերցրել ենք, տալիս ենք նրան, մոռանալով, որ այդ Ադրբեջանը հիմնականում ստեղծվում է ճակետներում մոռանալով, Հայաստանի տարածքների վրա, հայկական տարածքների վրա, հոց հայկական ազգաբնակչությամբ, որն ուզում եք, որտեղ ուզում եք, եւ ասում է, բավոլ մեզ դիրք ինչ է լինելու, հիշեցնում է Լենինին, կարծում եմ հենց Լավրովները այդ կարդացած էսեջերով էլ կառավարում են մեզ, ձեզ հետ միասին, ասում եմ, մենք կարող ենք լինել միայն ազնիվ միջնորդ, մագներ, մեր խնդիրը սրանց, ասում է, միջնորդելն է, որ խաղաղություն լինի, հիմա ես ավելացնեմ, անընդհատ խառնենք, որ անընդհատ խաղաղեցնենք, անընդհատ միջնորդենք, որտեղ, եթե սրանց միջև լինում է փոխըմբռնում,
փող հասկացողություններ ինչն են անելու, այլ ինչ մի շնորհ են լինելու, որովհետև մի շնորհ լինեն, այստեղ անտակ կռիվ է պետք, ահա Ռուսաստանի քաղաքականությունով այսօր, բացի տարբերություն 20-ական թվականների եւ բոլշևիզմը գալիս էր հրեղեն ձիերով, սոված ծառավ, ուրեմն նվաճելու եւ այլն, այսօր Ռուսաստանը գնում է, գնում է ուկրաինական բանակի հզոր հարվածների տակ, եւ դա անփոփոխ է, սա մեկուսանում է, սա դառնում է եւ Զատուլինի ցավը հասկանալի է, ինչ է ասում, դառնում է Հյուսիսային Կորեա, լացում ողբ է անում, խորենացու ողբը անցել է Զատուլինին Ռուսաստանի համար, հիմա ուրեմն այսպես, հայ շպիոններին ռուսական շահերին սպասարկում են, ինչ է Հյուսիսային Կորեա, Հյուսիսային Կորեա տարածող Ռուսաստանն է բերում, որ անտակ գնում է, հետ է վերադառնում, եւ այդ տեխնոգեն աղետներն են սխալ կլինի, եթե արմուտ կհաշվի չառնի, որովհետեւ պիտի արագացվի ուրեմն ուկրաինական բանակի նորագույն զենքերով մատակարարումները, որտեղ ակնհայտ է, որ սրանք ժամանակ են ծկում, դեմքները կփոխեն, նրանք կտանեն, նրանք կբերեն, Եվրոպացու դեմքը փոխելու ճապոնացու գբերեն, ամեն աստա, եվանեն, եվանեն, բացա էությունը չի փոխելու, ռուսական պետության դիշատիչ էությունը պիտի ոչնչանա, եւ դա դեմոկրատիան կարող է անել, սրան պիտի նպաստել, առաջինը հանուն ռուս ժողովրդի, որպեսզի վերադառնա, Իվան Գրոզնուց սկսած վերադառնա Եվրոպական քաղաքագրություն, որ մեր քաղաքագրությունն է, այսինքն արևմտյան, որ ասում են աշխարհագրական անուն է, ըստ էության այն քաղաքագրությունն է, որը ստեղծվել է ուրեմն հույների, հռոմեացիների, հայերի եւ այլնի ջանքերով, մեր քաղաքագրություն մարդ դառնան, մեր ժողովրդի մեջ խոսք կա, եւ երկրորդը այդ գործը պետք է հասցնել նրան առանց բաների, արագացնել է պետք, եւ մեր համաշխարհային հանրության պահանջը կարող է արմուտքի հանդեպ լինել, որ հանկարծ շանտաժը չենթարկվեք, միջուկային զենք եւ այլն, եւ պիտի շարունակվի ընդ որում, ուկրաինացի ժողովրդին այո, պիտի օգնել բանակը ավելի կազմակերպված դարձնել, ավելի օժանդակել, որովհետեւ իրենք ի տարբերություն մեր ողորմելիների, ես հայ շպիոններին նկատում եմ, որոնք ճզմել են իրենց 5-րդ չարասյունը, եւ տեսնում եք ինչպիսի կռիվ են տալիս առանց անեծքի, առանց լացու կոծի, առանց մաս փետելու, տասնյակ հազարավոր զորքերից հետո հանուն Ուկրաինայի, ազատագրվող Ուկրաինան այսօր աշխարհի պատկերն է ներկայացնում, հայ ժողովուրդը դժբախտաբար չկարողացավ այս սրանց բայրաքթար կոչված ուրեմն հեռուստատեսություն կայքեջել եւ չկարող ապացուցել, որ ռուսական իմպերիալիզմի աշխարհականության դեմ հանուն ժողովրդամարտկանց ազատ ապրելու, պետություն ստեղծելու այդ քաղաքական դուրսի համար առաջինը կռիվ է տալիս ադրբեջանցիների դեմ Հայաստանը եւ հայ ժողովուրդը Արցախում, որի թիկունքում Ռուսաստանն է, որն է սկսել այդ բոլորը, եւ Ուկրաինան եւ անդժբախտաբար մենք դա չկարողացանք ապացուցել, որտեղ այստեղ մեր տականքը, ուրեմն աշխարհը ինչպես են ասում, չէ, մեր տականքին ոչ մեկը չի հասնի, տականք ունենք, աշխարհը չունի, չկարողացանք բացատրել, հասկացնել եւ այլն, բայց դա չի նշանակում թե լուր մնանք, ուրեմն այսօր այդ քաղաքական գործանիչ կուրսի տեր նաեւ հանուն Ռուսաստանի, հանուն եւ այլն, բայց մեր համար հանուն Հայաստանի Հանրապետության պետականության կայացման, դաշնակիցների զարգացման եւ այլնի, ուրեմն այդ մեր կռիվը ճակատ այստեղով է անցել ու անցնում է, մյուսը իհարկե հարցը լուծվում է Ուկրաինայում, դրա համար պետք է ցանկանանք, որ ուկրաինացիները դառնան ավելի մարտունակ, ավելի, բայց արդյունքը օժանդակությունը պետք է ինչպես Ուկրաինային ապրելի չափերով, այնպես եւ ժողովրդավարության եւ այլնի առումով Հայաստանի եւ հայ աշխարհը պիտի ընդունի եղած իրողությունները, ուրեմն Հայաստանի Հանրապետության անկախության ամրապնդումն է, որ կարող է փրկել Արցախը խարդավանքներից, քաղաքական եւ այլ սուբյեկտի վերածել, եւ ես կարծում եմ, որ այդպես է լինելու է,
Basta Khava ujeri nekarchunen ei entadrum, voch rusagan. Haskanmek, yev yegrort'a ureman et entanu patkeri mech hamashkharayin ureman ujeri kazmagervatsut'yun, vorը mekusatsrel e, mekusatsnum e yev ureman Rusastanin minchev iren kapitulatsvel, mianashanak e. Բայց նրանց արջեր պետք խնդիր դրվի, ինչպես Գերմանիան դենացիֆիկացվեց, այնպես էլ այդ իմաստով Ռուսաստանը դե ռուսական ռուսից ապա ռուսացման է ենթարկվելու ոչ ազգային իմաստով, անարժեքներով, որոնք իրենք կրում են եւ աշխարհի դեմ են դուրս եկել, առաջիներին, որոնք սանձազերծեցին նոր աշխարհակարգի համար պատերազմ հենց Արցախում Հայաստանի դեմ. Putinian Rusastana, Ucraina i dem groha kazmakerpele, haytakan lernerum 44-aria paterazmin tatskum. Inch chek havatum, tesek kartatsek hishek mutant hayerits megin, Sergey Gurkhinyanin, vor Rusastana cher karogh Qarabaghum haynagutyun chsarkel. Hima irens galkhanerin uzum em asem hima, es vochenchutyunere vortegh en? Hay kochvas takankh Իրենք Մոսկվային եւ այստեղ եւ այսպես ուրեմն մենք քաղաքական իմաստով եղած հնարավորության մեջ ճիշտ ենք, պիտի երկիրը տանենք անվտանգ դեպի ապակա եւ այդ ապական կախված է նաեւ մեզնից, նաեւ մեր կամքից. Տեսեք Ուկրաինան, օրինակ վերցրեք ինչպես կարելի է սիրել Ուկրաինան, ինչպես սիրել Հայաստանը տվյալ եւ ինչպես նրա անկախության պատերազմը Մաղել, հասկանում եք ոնց է, այս կամ բան բարեկամներ, տագնաբերու շատ բան չկա, իհարկե ժամանակը մտածելու, պորոտախոսությունից հրաժարվելու, 5-րդ շարասյունը վերջը այդ Սովետաշենի աղբանոց շպրտելու ժամանակներն են, որտեղ նաև եկեղեցին պիտի կարգավորվի, եւ ոչ մի ֆոկուսներ, մեզ պետք է կազմակերպվածություն, պետականության բարձր որակի աշխատանք, որպեսզի ես համաշխարհային Սոդոմ Գոմորի ժամանակները կարողանանք շարժվել առաջ եւ իհարկե նոր դաշնակիցների որոնումներ եւ դաշինքների բարեկամական հարաբերությունների ամրապնդում, ուրեմն Հնդկաստան ասեն, գլխավոր Միացյալ Նահանգներ, Ֆրանսիա եւ այլն եւ այլն, բայց դա բերելու է անհրաժեշտ է ներքին հմայք եւ ուժեղ պետականություն ունենալու պարագայ եւ զգուշ լինել, ուրեմն Արցախի հարցում քաղաքականությունը ճշգրտելու համար եւ այլն եւ այլն։ Եվ տեսեք, ես տարածքային ամբողջականությունից չխոսեցի։ Ինչու՞, որտեղ միջազգային իրավունքով ով ինչ ուզում է ասի, ժողովրդների հավասարության եւ ինքնորոշման իրավունքը շատ ավելի բարձր է, քան թե տարածքային ամբողջականությունը։ Բացատեսական հարց է թողնա ապագայի համար։ Կարծում եմ, որ այս ճանապարհով մենք կգնանք, կհասնենք այնտեղ, որտեղ մեզ սպասում է մեր երազը, բոլորիս, նորմալ հայերի, Հայաստանը պիտի անկախ լավ պետականություն լինի, նորմալ պետականություն, առանց անկախության եւ ազատության դա չի լինելու, դա նշանակում է Հայաստանը կարող է լինել ազատ, ժողովրդավարական պետականություն, որը գնում է իր հին աստվածների ճանապարհով, իսկ վերևում կանգնած է առաջագործական Հայաստանի պատկերը, նայեցեք աստվածաշունչ, հասկացեք, եւ դրատեմ հերիք է պայքարմաղեք աշխարհով մեկ, չեղած բանիտեմ կռիվ, մեր մշակույթը քրիստոնեական է, մեր պատմությունը քրիստոնեական աշխարհի հետ է, ժողովրդավարությունն էլ ժողովրդների արժանապատվությունն էլ այդ ուսմունքի մեջ է, սա մեր խաչն է, որ պիտի տանենք առաջ, ընդ որում ասեմ շատ լավ խաչ է, շատ մի բան արեք, եւ մի նայեք այսօրվա սպասավոր կոչվածների չագործավոր առաջի դեմքերի գործնեությանը. Եղեք ձեր եկեղեցու է, մեր եկեղեցու է, դա մերն է, մնացած կարգավորում ժամանակին, ստեսություն ձեզ, ուրեմն անփորձանք եւ հանգիստ ժամանակներ լինեն, բայց սա չի վերաբերվում Հայաստանի զինվորականությանը, գլխավոր շտաբին, գլխավոր շտաբը պարտավոր է առաջին եւ վերջին գործանողը լինել եւ բանակը պատրաստել անընդհատ պատերազմի, անընդհատ գիշեր ցերեկ, ինչ կամեր անեք, դանդաղ եք անում, ինչ կամեր շտաբեք, դանդաղ եք շտաբում, սա մեր կարգախոսը կարող է լինել այսօր Հայաստանի պետականության երաշխավոր առաջինը, վերջինը, ուրեմն
Հայաստանի զինված ուժերը։ Նրա ուղեղը պիտի լինի գլխավոր շտաբը, մնացած քաղաքական եւ այլ հարցերը, որոնք լուծվում են հաջողության կամ դիսհաջողության։ Եվ մենք այդ ճանապարհով կգնանք։ Մանավան մտածեք գեր մտքերի մասին։ Միտքն է փրկելու Հայաստանը, նոր բան մտածեք, անընդհատ մի քրքրեք, անցյալը, անցյալը։ Եվ ես վերջը ուզում եմ խոսքս փակել հայ քաղաքատգետներին դիմելով, որ ամեն ինչին դեմ եք, ինչ անում են, ասում եք սխալ է։ Ով որ սխալ ասելուց հետո ճիշտը չի ասելու, ուրեմն ողորմելու մեկն է։ Գիտեք որևէ բան, որ սխալ է, ասեք ինչ պետք է արվի, թե չէ ինչ չպետք է արվի, ամենին պարզ է, մար Ռուսիա չպետք է հեռանա, ուզում եք գնացեք տուլա, ով որ հետ է ուզում, ինչ չպետք է արվի, պիտի ասվի ինչ պետք է արվի, Հայաստանի ազատությունն անկախությունը գիշերցերեք պետք է ամրապնդվի և նոր դաշնակիցներ, գիշերցերեք պիտի որոնել, գտնել, եթե մի անգամ մերժը մեր մետ 10 անգամ ուրեմ 11 եվ այն պիտի փորձել եվ այլն։ Կպատկերացնեիք Հնդկաստանի ներկայությունը Հայաստանում պատերազմից հետո։ Բայց կա չէ հիմա, ուրեմ շարժվում ենք դեպի ապակա։ Եվ այդ ապական այսօր մենք գերտում ենք։ Այսօրվա ճանապարհի ճիշտ ընտրությունից կախված է մեր սերունդների, մեր պետության ապական։ 2020 թվականը հայ տականքը ռուսի ցանկությամբ երկիրը դրեց այս ճանապարհի վրա, տեսնում եք ազատվել չի լինում, կապանքների մեջ ենք ամեն ինչով, ուրեմն այսօր պետք է այդ խափանվի հետքից և շարժվենք առաջ, և այսպես հաջորդը ծնվել է անկախ և ազատ պետություն լինելով, չի ծնվել սրա նրա կողքը տակը տեղավորվելու համար, ով ուզում է տեղավորվել կարող է գնալ Նախոտկա կամ Սիկտիվկա և այլն, իրա գործն է, խնդրեմ, հաջողություն ձեզ, քրիստոնյա ժողովրդավարական գուսակցությունը ձեզ հետ է, ինչ կարող ունի, կարծում եմ, որ աշխարհում եք շատ մի զանգված են մեզ հետ էլ, և մենք իշխանության, պետության հետ գնում ենք մեր պետականության ամրապնդմանը, վատ է, պիտի փոխենք, որակը ցածր է, պիտի բարձրացնենք, սա մեր ճանապարհն է, ուրիշ ճանապարհ չկա, և Հայաստանում իշխանապողություն չի լինելու, անօրինական չի լինելու, դա բացառապես լինելու ընտրություններով, ուրիշ ոչ մի ճանապարհ, մնացածը դավադրություն է, ահաբեկչություն է, պետության քայքայիչ ուժ է օտար շահեր սպասարկելու համար, այսօր այդ օտար ուժն է Ռուսաստանն է, չվախենակ ասելուց, ստեսնում ձեզ։